Եվ այսպես ուշադրություն ով է հանձնելու Քոչարյանին։ Հարգելի բարեկամներ, ձեզ ներկայացնում ենք մամուլի ամենաշոկային նյութը, որը այսօր ցնցել է ողջ համակարգը։ Լավ է ուշ, քան ավելի ուշ, վերջապես ով Քոչարյանին կհանձնի այսքանից հետո։ Հայկ Մովսիսյան։ Հեղափոխության պահապաններ նախաձեռնության անդամ Հայկ Մովսիսյանը Facebook-յան իր էջում գրել է. Լավ է ուշ, քան ավելի ուշ, ու պիտի գա այդքան սպասված արդարությունը։ Վերջապես ով Քոչարյանին կհանձնի այսքանից հետո, 10 տարի լռությունից հետո, քաղաքական դաշտ վերադարձած Քոչարյանը, ով անգամ չէր հաղթել իր իսկ կառավարման տարիներին ոչ մի ընտրություններում, այսօր հավաքելով թիմ, որը իր մեջ ընդգրկում է թե ՀՀԿ-ից մարդիկ, թե ՀՅԴ-ից, թե հայտնվեց ԱԺ-ում և փորձ է անում նորից երկիրը տանել ցնցումների, օգտագործելով թե լրատվական դաշտը և թե մնացած ռեսուրսները։ Կառավարության ծրագիրը ներկայացնելուց դա պարզ դարձավ, բայց վերջի վերջո ովքեր են այս մարդիկ և քաղաքական ուժերը, ովքեր կհանձնեն Քոչարյանին, գալու է այդ ժամանակը։ Առաջին հանձնողներից մեկը, երբ գա այդ ժամանակը, միանշանակ լինելու է մերժվածը, ով ժամանակին առանց երկ մտելու Հենրիկ Մկրտչյանին, այնուհետև Վազգեն Սարգսյանին հոկտեմբերի 27-ին, այդ ժամանակ Սերժը ներքին գործերի նախարար էր, Սամվել Բաբայանին և էլի շատ մարդկանց։ Քոչարյան Ռոբերտը շատ լավ հասկանում է նաև, որ իր թիմ բերելով ՀՅԴ-ականներին հարց չի լուծում, որովհետև դաշնակցականները լավ գիտեն, որ թե Քոչարյանի և թե Սերժի ժամանակ նրանք օգտագործվել են Քոչարյանը սերժական կլանին հարստացնելու համար միայն։ Մոսկվան արդեն հանձնել է Քոչարյանին, որովհետև նրանից այլևս առնելիք չունի, և հիմա Քոչարյանը հանգած հրաբուխից էլ վատ վիճակում է։ Շատ կարևոր է ժողովրդի անդրադարձը, որ այսքանից հետո Քոչարյանին և իր թիմին բերեց ազգային ժողով, այդ նույն ժողովուրդը այդքան շուտ մոռացավ հոկտեմբերի 27-ը, արտագաղթը, վախի մթնոլորտում ապրելը, մարտի 1-ի ջարդը, զոհված քաղաքացիներին։ Եվ հիմա, երբ շարունակվում է Քոչարյանի դատը, քանի տոկոսը դեմ կլինի հայ ժողովրդի, ամոթ կլինի նույնիսկ հաշվելը։ Նյութի աղբյուրը english-news.com։ Վրաստանը պատրաստ է բացել երկաթուղային հաղորդակցությունը Հայաստանից Ադրբեջան և այնտեղից Ռուսաստան։ Մեր զրուցակիցն է Թբիլիսիի Black Sea Press գործակալության գլխավոր խմբագիր քաղաքագետ Գերա Վասաձեն։ Հայաստանի վարչապետը պաշտոնական այցով կմեկնի Վրաստան։ Ինչ կարող ենք ակնկալել այս այցից, տեսակետ կա, որ նախ և առաջ ռեգիոնալ փոփոխությունների հարցեր կքննարկվեն։ Սա Հայաստանի Հանրապետության վարչապետի առաջին այցը չէ Վրաստան, և Հայաստանի և Վրաստանի վարչապետների առաջին հանդիպումը չէ։ Տարածաշրջանային քաղաքականության հարցերը նրանք արդեն բազմաթիվ անգամ քննարկել են, իհարկե վարչապետները կքննարկեն ընթացիկ հարցերը, բայց կարծում եմ, որ դա տեղի կունենա ֆոնային կարգով։ Ինչ վերաբերվում է ավելի գլոբալ հարցերին, ապա այնտեղ կարող են քննարկվել տրանսպորտային կոմունիկացիաներին վերաբերվող հարցեր, մասնավորապես, որ Վրաստանը պատրաստ է բացել երկաթուղային հաղորդակցությունը Հայաստանից Ադրբեջան և այնտեղից Ռուսաստան։ Այդ առաջարկությամբ Հայաստանն արդեն դիմել է Ադրբեջանին և Ռուսաստանին եռագողմ հանձնաժողովի աշխատանքների շրջանակում։ Վրաստանի կողմից այստեղ որևէ խնդիր չի ծագում, բացի այդ, կողմերը հաստատ կքննարկեն Ռուսաստանից Իրան հյուսիս հարավ ավտոմոբիլային միջանցքի արդիականացման ընթացքը։ Ներկայումս այդ ուղղությամբ աշխատանքներ են ընթանում թե Հայաստանում և թե Վրաստանում։ Վրացական նավահանգիստների թեման նույնպես կարող է քննարկման առարկա լինել և իհարկե էներգետիկ ոլորտին առնչվող հարցերը։ Վրաստանի քաղաքական մասնակցությունը տարածաշրջանային գործերին հասկանալի պատճառներով նվազագույնն է։ Հայաստանի և Ադրբեջանի միջև բավարար չափով շատ լուրջ միջնորդներ կան, որոնք անհամեմատ ավելի մեծ ռեսուրսներ ունեն, քան Վրաստանը։ Չնայած ես չէի ասի, որ դա լավ է հակամարտության կողմերի համար։ Որքանով գերիների վերադարձի հարցը կարող է օրակարգային լինել։ Լրիվ հնարավոր է, բայց հիմա տպավորություն է ստեղծվում, որ Ռուսաստանը այդ հարցում ամբողջությամբ նախաձեռնությունը վերցրել է իր ձեռքը։ Այնպես որ, չնայած անձամբ ես շատ կցանկանայի, որ դա այդպես լիներ, բայց դրա հավանականությունը մեծ չէ, ուրախ կլինեմ, եթե սխալվեմ։ Հայաստանի կառավարության 2021 թվականի ծրագրում հայ-վրացական սահմանազատման խնդիրն է ներառված։ Ինչպես է գնահատում, ինչ կարող է սա տալ։ Դա կարող է տալ երկու կարևոր բան։ Առաջինը հին խնդիրների վերացումն է, որոնք այսօր կան։ Անկախությունից 30 տարի անց արդեն ամոթ է նման խնդիրներ ունենալը, որոնք այսպես թե այնպես կոնֆլիկտային իրավիճակների պոտենցիալ աղբյուր են։ Եվ երկրորդը, որը ոչ պակաս կարևոր է, այն է, որ դա կարող է մոդել դառնալ Ադրբեջանի հետ սահմանի դեմարկացիայի համար։ Խնդիրները միշտ ավելի լավ է լուծել
տակ փուլում։ Նյութի աղբյուրը լրագիր է եմ։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը ժամանել է Վրաստան։ Վարչապետ Փաշինյանը պաշտոնական այցով ժամանել է Վրաստան։ Դիմավորման պաշտոնական արարողությունից հետո տեղի կունենա Նիկոլ Փաշինյանի եւ Վրաստանի կառավարության ղեկավար Իրակլի Ղարիբաշվիլի առանձնազրույցը։ Այնուհետև բանակցությունները կշարունակվեն ընդլայնված կազմով։ Երկու երկրների վարչապետները ԶԼՄ-ների համար հանդես կգան նաև բանակցությունների արդյունքները ամփոփող հայտարարություններով։ Նախատեսված է վարչապետի հանդիպումը Վրաստանի նախագահ Սալոմե Զուրաբիշվիլիի հետ։ Այսի շրջանակում Նիկոլ Փաշինյանը նաև հարգանքի տուրք կմատուցի Թբիլիսիի հերոսների հրապարակում։ Նյութի աղբյուրը Yerevan Times.com։ Էրդողանը գործարքի է գնում հայկական ծագումով նախկին նախարար Դուրդույանի հետ։ Թուրքական իսլամական ազգային տեսակետ գաղափարախաղաղական շարժման հերթական կուսակցության երջանկության խորհրդատվական խորհրդի նախագահ Օղուս Հան Ասիլ Թյուրքը քաղաքական պայմանավորվածություն է ձեռք բերել Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանի հետ, հաղորդում է Էրմենի Հաբերը։ Ըստ այդ պայմանավորվածության հնարավոր է, որ Ասիլ Թյուրքի թիմի որոշ առանցքային դեմքեր առաջիկա ընտրություններում առաջադրվեն Էրդողանի ղեկավարած արդարություն և զարգացում կուսակցության պատգամավորական ցուցակով։ Ի դեպ, ԱԶԿ նախկին պատգամավոր Ֆևզի Իշբաշարանի վերջերս արած սկանդալային բացահայտումից հետո հայտնի դարձավ, որ Ասիլ Թյուրքը ունի հայկական ծագում և մինչև 34 տարեկանը կրել է Դուրմուշ Դուրդույան անուն ազգանունը։ Խոսվում է նաև այն մասին, որ 26-ամյա Ասիլ Թյուրքը Էրդողանի մերձավորն է։ Երջանկություն կուսակցության նախագահ Թեմել Քարամոլաուղլի կուսակից ընկերները անհանգստացած են քաղաքական կուլիսներում ձեռք բերված նման համաձայնության մասին դուրերից։ Օղուս Հան Ասիլ Թյուրքը, ինչպես հայտարարում է Քարամալաուղլուն, ԵԿ-ի համար կարևոր անձ է, բայց ԵԿ-ի ներկայիս քաղաքականությունից անջատ։ Կուսակցության ներսում Ասիլ Թյուրքին հարող որոշ կարևոր անձանց առաջադրումը ԱԶԿ-ի ցուցակներում պարակտիչ հետևանք կունենա կուսակցության համար։ Մտավախություն են հայտնել երջանկություն կուսակցությունից։ Նշենք, որ ազգային տեսակետ շարժման առաջնորդ Նեջմեդդին Էրբաքանի մահվանից հետո երջանկություն կուսակցության խորհրդատվական խորհրդի նախագահ Օղուս Հան Ասիլ Թյուրքը նախկինում զբաղեցրել է Թուրքիայի արդյունաբերության և տեխնոլոգիայի, ինչպես նաև ներքին գործերի նախարարների պաշտոնները։ Նյութի աղբյուրը Yerevan Times.com։ Բացի աղվանից, այն բանից հետո, երբ խորհրդարանի մեծամասնությունը մերժեց Արցախի հարցերով հանձնաժողով ստեղծելու առաջարկը, Հայաստան Դաշինքի պատգամավոր Աղվան Վարդանյանն առաջարկեց Արտաքին հարաբերությունների հանձնաժողովի անվանման մեջ ավելացնել նաև Արցախը՝ Արտաքին հարաբերությունների և Արցախի հարցերի մշտական հանձնաժողով։ Հարցը քննարկվելու է ուրբաթ օրը։ 2014 թվականի դեկտեմբերին Աղվան Վարդանյանը դեմ գնաց ՀՅԴ խմբակցության որոշմանը և կողմ չքվյարկեց Հայաստանը ԵՏՄ-ին բռնակցելու պայմանագրին։ ՀՅԴ-ն այն ժամանակ ճողվում էր իշխող ՀՀԿ-ի և այսպես կոչված բուրժուա դեմոկրատական ընդդիմության միջև, որը հրապարակեր իջել Պուտինին չբարկացնելու կարգախոսով և Հայաստանի Հանրապետությունը ԵՏՄ-ը խցկելու հրահանգով։ Հայաստանը բռնակցվեց ԵՏՄ-ին, բայց դա չօգնեց խուսափել երկու պատերազմից։ Ավելին, այդ պատերազմները տեղի ունեցան նաև այդ պատճառով։ Երկրորդ անգամ Աղվան Վարդանյանը ՀՅԴ-ի որոշմանը դեմ գնաց 2018 թվականի մայիսին Նիկոլ Փաշինյանին վարչապետ ընտրելու քվյարկության հարցում։ Այս անգամ Աղվանը քննադատեց կուսակիցների որոշումը և հեռացավ ՀՅԴ-ից։ Այդ ժամանակ էլ ՀՅԴ-ն ճողվում էր հների և նորերի միջև, փորձելով կողմնորոշվել, թե ով կհաղթի, որպեսզի մանդատներ և պաշտոններ ստանան։ Ես վտանգի կանխազգացում ունեմ։ Այս պայմաններում չեմ կարող վստահ լինել, որ այս ամենը շատ ավելի մեծ խաղի բարդ և բազմաշերտ սցենարների համակցություն չէ։ Ինձ առայժմ անհայտ ծալքերով, շահերով և հետևանքներով։ Վստահ եղեք, ես առանց հիմքի ոչինչ չեմ ասում։ Եթե այդ ծալքերը ինձ համար պարզ չեն, չեմ էլ կարող բացառել, որ դրանք անդառնալի ողբերգական հետևանքներ չեն ունենալու իմ ժողովրդի, հրապարակի հրաշալի երիտասարդության, Արցախի, իմ պետականության համար։ Իր որոշումը պատճառաբանել էր Աղվան Վարդանյանը։ Հիմա, երբ այդ սցենարները զգալի մասով պարզ են և պարզ է նաև, որ դրանց մասն է կազմում նոր խորհրդարանն իր իշխող և չիշխող բաղադրիչներով, որը հավատարմություն է հայտնել նոյեմբերի 9-ի ռուս թուրքական փաթեթին, որով բացառվում է Արցախի կարգավիճակի խնդիրը, Աղվան Վարդանյանը կարող է անել իր վճռական քայլը։ Հանձնաժողովի անվանափոխությունից զատ հանդես գալով պատգամավորական նախաձեռնությամբ սկսել քննարկումներ 1989 թվականի դեկտեմբերի 1-ի որոշումը իրականացնելու հարցով։ Այդպիսով նա կդառնա միակը ոչ միայն իր խմբակցությունում, այլև ողջ խորհրդարանում քանդելով մեծ խաղի բարդ և բազմաշերտ սցենարները։ Նյութի աղբյուրը լրագիր է եմ։